Շնորհակալություն, պարոն Ղուլարյան, մենք ունենք լուրջ խնդիր կապված վթարային շենքերի հետ։ Եթե Հանրապետությունում դրանք 600-ից ավելի են, միայն Շիրակի մարզում 114-ն են, Գյումրիում 92-ը, որոնք այս 30 տարիների ընթացքում նկատի ունեմ հետ երկրաշարժյան ժամանակաընթացքը, ոչ միայն բարոյապես են մաշվել, այլ նաև դրանց գոյությունը ինքնին սովորական քաղաքացիների կյանքի համար վտանգ են, խոսքը 3-րդ և 4-րդ վթարայնության աստիճան ունեցող շենքերի մասին է։ Ձեզ հետ միասին մեկ գործընթացի մեկնարկ դրվել էր և նախորդող տարին հաշվի առնելով համավարակը պատերազմը, որքանով որ ինձ տեղյակ են, որևէ տեղաշարժ չենք ունեցել։ Ուզում եմ հասկանալ, թե հաջորդ տարվա բյուջեով ինչ ունենք նախատեսված և առավելապես Շիրակի մարզի մասով։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Այո, դուք ճիշտ եք, մենք իրոք խնդիր ունենք, բավականի լուրջ խնդիր ունենք մեր հանրապետությունում ընդհանրապես, դա 3-րդ-4-րդ կարգի վթարային շենքերի ուրեմն վերականգնումը, վերակառուցումը և այդ պրոբլեմի լուծումն է։ Իդեպ նշեմ, որ կառավարության ծրագրում տեղ է գտել այդ կետը և քաղաքաշինության բաժնում մենք ունենք այդպիսի ձևակերպում, խիստ կարևոր, և այդ ուղղությամբ մենք աշխատանքներ արել ենք։ Իդեպ նշեմ, որ մենք նաև կարողացել ենք հաստատել ամավարար տեխնիկական վիճակում կառավարության որոշմամբ 2021 թվականի մարտի 18-ին տեխնիկական ամավարար տեխնիկական վիճակում գտնվող բնակելի ֆոնդի հիմնախնդրի կանոնակարգման ուրեմն հայեցակարգն ենք մշակել, որի հիման վրա մենք հիմա աշխատական ավելի կոնկրետ քայլեր ենք ձեռնարկում այդ ուղղությամբ։ Ձեր նշած խնդիրները, որը վերաբերվում է Շիրակի մարզին և մասնավորապես Գյումրի քաղաքին, այո, մենք եղել ենք, նաև ձեր հետ միասին շրջել ենք քաղաքում, գիտենք մենք և Իսահակյան փողոցի շենքը և Անտառավանը և Ղուկասյան, եթե չեմ սխալվում, մենք ասեմ, որ կառավարության որոշմամբ նախանցած նիստի ուրեմն գումար հատկացվեց Տիգրան Մեծ փողոցի 5 հասցեի գտնվող շենքի ուրեմն նախագծման հիմնանորոգման և ուժեղացման նախագծի գումար հատկացվեց, որը մենք պետք է հիմա իրականացնենք, որպեսզի արդեն մյուս տարի կարողանանք իրականացնել դրա շինարարությունը։ Նաև այդ ծրագրերը պետք է շարունակվեն, դա ասեցի, որ կառավարության ծրագրով է հաստատված և նաև մեր միջոցառումների, կոմիտեի միջոցառումների ծրագրում է տեղ գտել շատ կարևոր մի միջոցառում։ Եվ միաժամանակ ձեզ տեղեկացնեմ, որ այդպիսի աշխատանքներ մենք իրականացնում ենք նաև Աշոցքում, հիմա մենք կառավարության որոշման նախագիծ ենք շրջանառել, հիմա լրամշակման փուլում է գտնվում Աշոցքում, այնտեղ Կոճորնի թաղամասի վերակառուցման և ամբողջությամբ ռենովացիայի ուրեմն ուղղությամբ նմանատիպ ծրագիր ենք իրականացնում նաև Ստեփանավանի Աշոտաբերդ թաղամասում, որը նույնպես շատ կարևոր և լուրջ հիմնախնդիր է այսօր։ Այսինքն այս բոլոր ծրագրերը իրականացվում են հենց այդ կոնտեքստում, ինչպիսին ինչ որ դուք նշեցիք, և դա իհարկե մեր ուշադրության կենտրոնում է։ Եվ ուզում եմ նաև նշել, որ այդպիսի ծրագրեր նաև մենք իրականացնում ենք մասնավորի ներգրավմամբ, ոչ միայն պետական բյուջեի միջոցներով։ Իդեպ ասեմ, որ Սպիտակում այսօր մենք կառուցում ենք նոր շենք, որը նույնպես այդ նույն ծրագրի շրջանակներում է և կառավարության բյուջեի միջոցներով է ֆինանսավորվում։ Այդպիսի ծրագիր մենք իրականացնում ենք նաև Ապարան քաղաքում, նույնպես
նույն ծրագրի շրջանակներում էլի պետ բյուջեն է ֆինանսավորվում։ Ու այսքանը մենք իհարկե եւ տարբեր տեխնոլոգիաների կիրառմամբ եւ տարբեր ուրեմն մասնավոր ներդրողների հետ քննարկումների արդյունքում պետք է նշեմ, որ բնակարանային շինարարությունը վերջին տարում հատկապես շատ մեծ թափ ստացավ եւ կոմիտեն կառավարության հետ միասին փորձում ենք, որպեսզի այդ ծրագրերը ուղղորդենք այն հատվածներում եւ թաղամասերում, եւ դուք նշեցիք, որ Երևանը, Գյումրին եւ Վանաձորը ամենամեծ ուրեմն քանակ ունեն այդ վթարային շենքերի, 600 ընդհանուր 600 երրորդ չորրորդ կարգի շենքեր ունենք, որից շուրջ 100-ը չորրորդ կարգի է, եւ փորձում ենք ուղղորդենք այդ վթարային հատվածներին։ Այդպիսի մի մասնավոր ծրագիր այսօր իրականացվում է նաեւ Գյումրիում, ես գիտեմ, եւ բավականին լուրջ հաջողություններ արձանագրվելու են, ես համոզված եմ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Ղուլարյան, դուք ճիշտ նկատեցիք, որ մասնավորապես ձեր նշված 4 հասցեներից Տիգրան Մեծը, Ղուկասյան փողոցը, Անտառավան 26-ն ու Հայտնի Իսահակյանի նշենքը, որոնք վթարարության բարձր աստիճան ունեին, եթե հիշում եք նախորդող տարիներին Տիգրան Մեծ 5 շենքի հետ կապված կրկին ամրացման աշխատանքներ տարվել են, բայց մյուս 3 շենքերի առումով մենք ունենք այնպիսի պատկեր, որ դեռևս 2019-20 թվականներին արձանագրվել են, որ այդ շենքերը քանդման ենթակա են։ Ես չեմ կարծում, որ ժամանակի անցնելուն զուգահեռ այդ շենքերը իրենց ամրությունը ինչ-որ կերպ ապացուցված կլինեն և պետության կողմից գոնե այլ մոտեցում կլինի։ Այստեղ հարց է ծագում, եթե ունենք եզրակացություն, որ տվյալ շենքերը քանդման ենթակա են, ինչպիսի մոտեցում ենք որդեգրում։ ՊԳՎ ենք հատկացնելու քաղաքացիներին, նոր շենք է կառուցվելու, որտեղ սա իրապես նաև սպեկտր է, դուք էլ հնարավորություն ունեցել եք քաղաքացիների հետ շփվելու և տեսել եք, որ այդտեղ կան որոշակի անհամաձայնություններ բնակիչների հետ։ Ես առաջարկում եմ ձեզ առաջիկայում հանրային լսումների ֆորմատով քննարկում կազմակերպել, մասնավորապես Գյումրիում։ Մենք գույքագրենք այն խնդիրների կազմը, որը առաջ են քաշում մեր քաղաքացիները, և համատեղ սկսենք առավել ինտենսիվ աշխատել։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն, ես միայն ուրախ կլինեմ, այդ համաձայն եմ միանշանակ ձեր առաջարկին։ Այո, կա այդ խնդիրը, որ մենք պետք է բնակչության հետ ավելի մոտիկից աշխատենք, բնակիչների հետ ավելի սերտ աշխատենք։ Այո, կա, Իսահակյանում մենք եղել ենք անձամբ, նայել ենք ձեր հետ նաև, այնտեղ այդ շենքը ուղղակի, ու ասեմ ես, չորրորդ կարգի վթարային շենքերը ընդհանրապես ամրացման ենթակա չեն, եթե իհարկե նրանք պատմության հուշարձան շենքեր չեն, այդ դեպքերում իհարկե մենք պարտավոր ենք վերականգնել, վերակառուցել, ուժեղացնել, բայց այլ պարագաներում ես կարծում եմ, որ Հայաստանի նման երկրում, որը ապահովագրված չէ սեսմիկ վտանգներից, մենք պետք է հնարավորինս շատ, հնարավորինս խորը ուսումնասիրենք նոր շինարարություն իրականացնելով, խուսափել հին շենքերի ոչ պատմական, ոչ ուրեմն արժեք ներկայացնող, ճարտարապետական արժեք ներկայացնող շենքերի պահպանությունից, բնակիչներին հետ իհարկե փորձելով ավելի տարբեր առաջարկություններ, տարբեր տարբերակներ ներկայացնելով և իրենց հետ բանակցելով։ Ես համոզված եմ, որ ձեզ հետ համագործակցելով մենք կարողանանք տեղում լուծումներ գտնել։ Շնորհակալ եմ այդ առաջարկի համար։